bardzo Սիրելի հայրենակիցներ, այսօր տեղի ունեցել պարետատան նիստ և շատ մանրամասն և բուրըն քննարկում է կայացել և խոսքը մեր հետագա անելիքների վերաբերյալ է, ես չեմ ուզում թաքցնել, մենք քննարկել ենք ինչպես և նախկինում ասել են մի քանի սցենարներ, այդ թվում և տոտալ արգելափակումների փուլ մտնելու տարբերակը, այդ թվում և պարետային ժամ հայտարելու տարբերակը, այդ թվում և տնտեսական գործունեությունների հիմնական մասը արգելելու տարբերակը և ուզում եմ ասել, որ այդ քննարկումների համատեքստում ես ինքս ներդաշնակ չեմ որոշումներից որևէ մեկի կապակցությամբ և ահա թե ինչու, որովհետև մենք նման որոշումներ կայացնելուց առաջ պիտի համոզված լինենք, որ դրանք լուծելու են մեր պրոբլեմները։ Եվ մենք ելնում ենք այն կանխավարկածից, որ ընդհանրապես կորոնավիրուսի համաճարակի մեր գագաթնակետը պետք է լինի հունիսի վերջին, բայց հարցը հետևյալն է, որ այնուամենայնիվ դա հիմնավորող և ապացուցող որևէ տվյալ չկա և որևէ մեկը չի կարող ապացուցված համարել, որ մեր պիկը լինելու է հունիսին և ոչ հոկտեմբերին և ոչ դեկտեմբերին և նույնիսկ ոչ 2021 թվականի փետրվարին, ինչպես տեսնում ենք կորոնավիրուսի համավարակը ամբողջ աշխարհում շարունակվում է տարբեր դինամիկաներով, տարբեր տեմպերով և հետևաբար այս առումով անորոշությունները շատ են։ Եվ ուրեմն, որն է իմ պատկերացրած հիմնական լուծումը, ես շարունակում եմ հավատալ իմ պատկերացրած հիմնական լուծմանը, և այդ հիմնական լուծումը տեղավորվում է այն բանաձևի մեջ, որ իրականության փոփոխությունը այնուամենայնիվ անհատական վարքագծի փոփոխությունն է, որովհետև ենթադրենք ինչ որ հրաշքով այսօր վարչական լծակներով կորոնավիրուսի համավարակի ցուցանիշը Հայաստանի Հանրապետությունում դարձել է 0, բայց աշխարհում այն գոյություն ունի, և եթե անհատական վարքագծի և անհատական հիգիենայի և հակահամաճարակային կանոնների պահպանման կուլտուրա չի փոխվում, ի վերջո այն պահին, երբ որ մենք բացվենք աշխարհի առաջ, պոտենցիալ վարակված մարդիկ գալու են Հայաստան և մենք նորից ամեն ինչ սկսելու ենք նորից։ Իմիջիայլոց ուզում եմ ասել այն տարբերակները, որ մի շարք երկրներ պատրաստվում են կիրառել և հետագայում էլ հնարավոր է կիրառվել, որ երկիր թույլ է տրվում միայն այնպիսի մարդկանց մուտքը, ովքեր ունեն կորոնավիրուսից բացասական տեստ, դա հարդ չի լուծվում, որովհետև ես կարող եմ այսօր ունենալ բացասական տեստ և լինել ինկուբացիոն շրջանի մեջ և 3 օր հետո այդ տեստը, դա այսինքն վարակը սկսի զարգանալ մարդու օրգանիզմում։ Եվ ուրեմն իմ պատկերացումը հետևյալն է, որ մենք իրար հետ միասին պիտի կարողանանք այս խնդիրը լուծել մեր անհատական վարքագծի զանգվածային փոփոխություններով։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս առումով և ընդհանրապես հավատում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, հավատում եմ մեզնից յուրաքանչյուրին և հավատում եմ, որ այս հարցի լուծումը, ինչպես և մյուս հարցերի լուծումը, այնուամենայնիվ մեր գիտակցության մեջ է և մենք պետք է գնանք մեր գիտակցությունը, մեր վարքագիծը փոխելու ճանապարով, և ես էլի ուզում եմ մեզ բոլորից կոչ անել, որ Հայաստանի Հանրապետությունում սկսի զանգվածային հակահամաճարակային շարժում, ինչը կնշանակի, որ մենք ինչ-որ կերպ հսկողություն ենք սահմանում ոչ միայն մեր անհատական վարքագծի, այլև միջավայրի վարքագծի, սկսած իրավաբանական կամ ֆիզիկական անձանց վարքագծի նկատմամբ, և մեր խնդիրը հիմնականում ըստ էության հետևելն է՝ աջակցել մեր առողջապահական համակարգին, որովհետև մեր առողջապահական համակարգը այսօր ըստ էության հրաշքներ է գործում, մարդիկ հուսահատ մահամերձ վիճակից վերադառնում են կյանքի, և մեր խնդիրը շատ պարզ է այնպես անել, որ մեր առողջապահական համակարգի
կարողությունները չսպառնեն, եթե չսպառվեն, եթե շատ կոպիտ ձևակերպեմ, մենք պետք է կարողանանք հիվանդանալ, վարակվել այնքան, ինչքանով մեր առողջապահական համակարգը կարող է ընդունել, ինչքանով ունենա մահճակալային տեղ, ինչքանով ունենա վերակենդանացման տեղ, վերակենդանացման բաժանմունքի տեղ, իհարկե այս հզորությունները մենք զարգացնում ենք, իհարկե կառավարությունը ոչ մի միջոց չի խնայի այս հզորությունների հետագա զարգացման համար, եւ բայց մյուս կողմից անհատական, մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքագիծը հակահամաճարակային շարժումն է իմ պատկերացրած այն տրամաբանությունը, որով մենք պետք է հաղթահարենք այս անորոշ վիճակը եւ որոշակիացնենք այս անորոշ վիճակը. Ես պարտավոր եմ հավատալ Հայաստանի Հանրապետության քաղաքացու վարքագծով սարեր շուրջ տալու հնարավորությանը, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացու վարքագծի փոփոխության շնորհիվ է, որ ես հասել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնին, եւ ես ուզում եմ ասել, որ այս իրականության լուծումը իսկապես մեր մտքում է, մեր վարքագծի, մեր պահվածքի մեջ է, բայց ուզում եմ ասել նաեւ, որ այն, որ մենք դեռ այսօր որոշում չենք կայացրել պարետային ժամ եւ սահմանափակումների ռեժիմի վերադառնալու, չի նշանակում, որ մենք վաղը այդ որոշումը չենք կայացնելու։ Այնուամենայնիվ իմ համոզմունքն այն է, որևէ որոշում կայացնելուց առաջ մենք պետք է 100%-ով համոզված լինենք, որ այդ որոշումը եւ այդ որոշման կատարման որակը բերելու է կոնկրետ արդյունքների։ Եվ եթե Հայաստանի Հանրապետությունում, ինչպես մենք վերջին օրերին անակնկալ կերպով, գոնե ինձ համար անակնկալ կերպով բացահայտեցինք, կա ընդհատակյա կյանք, սկսած ընդհատակյա հարսանիքներից, ընդհատակյա վերջին զանգերից, ընդհատակյա խնջույքներից, այլ ռեժիմների պայմաններում էլ այդ ընդհատակյա կյանքը կարող է շարունակվել այդ տրամաբանությամբ, ի հեճուկս հակահամաճարակային կանոնների, եւ մենք կարող ենք ունենալ նույն խնդիրները զուգահեռ հասնելով մեր երկարաժամկետ շահերին անդառնալի վնասներ։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, մենք մեր իրավիճակը շարունակում ենք մնալ բավականին ծանր, եւ առայժմ դեռ ծանրանում է, բայց ես հավատում եմ, որ մենք մեր անհատական վարքագծով կարող ենք փոխել իրավիճակը, եւ ես ձեզնից յուրաքանչյուրին կոչ եմ անում դառնալ հակահամաճարակային մի մեծ շարժման ակտիվ մասնակից, սկսել սեփական վարքագծից եւ այդ վարքագիծը շարունակել ուրիշների վրա, հսկողություն սահմանելով թե իրավաբանական, թե ֆիզիկական անձանց վարքի նկատմամբ, նրանց կոչանելով, նրանց նկատմամբ հարգանք եւ սեր արտահայտելով, նրանց իրազեկվածությունը բարձրացնելով ներգրավել հակահամաճարակային շարժման շարքերը։